Բարի լույս։ Բարի լույս իրելի հեռուստադիտողներ, մենք սկսել ենք մեր աշխատանքը ուղիղ եթերում։ Տրամադրությունը բարձր է, որովհետև ուր փաթ է։ Այսօր էլի ինձ թվում է երեկոյան կլինի աժիոտաժ կենտրոնում խցանումներ, որովհետև բոլոր ուր փաթորը որոշում են, որ պիտի մի քիչ լավ ժամանակ անցկացնեն, որովհետև հաջորդ օրը քնելու հնարավորություն կա։ Ես ձեզ մաղթում եմ այդ տեսակ լավ ընկերական ջերմ կամ մտերիմների հետ լավ երեկո, եթե ոչ, ասեմ, որ ընտիր պրեմիերաներ կան, գնացեք նայեք։ Այո, լույս բարիսելի հեռուստադիտողներ, օրը ուրբաթ է, բոլորիս տրամադրությունը բարձր է, եղանակն է կարծես հուսախապ չի անում, ցերեկը գոնե թե հրաշալի եղանակ է դնում։ Այո, ինչև 17 հոստանում են։ Բան չունենք, որովհետև երեկել էր ընտիր եղանակ, այնպես որ վայելում ենք ուրբաթը, շաբաթը, կիրակին, որովհետև եղանակը լավն է, տրամադրությունները լավն է, ինչպես Անուշիկը ասաց, բազմաթիվ պրեմիերաներ կան, հետաքրքիր միջոցառումներ կան։ Ես քեզ առաջարկում եմ այսօր բաց չթողնել լակոտը նայելու հնարավորությունը։ Բաց չթողնելու, ա՞, չէ՞։ Հա՞։ Ես տպավորված եմ։ Չնայած որ ես ասում եմ տարօրինակ է, որովհետև չգիտեմ, կարող է նրանից է, որ շատ մոտ եմ սովորել, հա՞, ի վերջո 6 տարի այդ ինստիտուտում եւ համազգայինը մի տեսակ այդպես մտերիմ է դարձել, բայց բոլորս էլ ինձ թվում է պիտի խոստովանենք, որ համազգայինում շատ ճաշակով ներկայացումներ են տեղի ունենում։ Եվ տաղանդավոր արտիստներ են աշխատում։ Տաղանդավոր արտիստներ, երեք գրեթե, ինչքան էր, 2 ժամ, 2.50 րոպե։ 1.50 թե 2.50։ 2.50 րոպե անտրակտով։ Հա։ Ինչքան է անում։ Շատ։ 1.40։ Բայց այդ ինչ ճաշակ։ Ընտիր։ Այդ ինչ խաղ։ Ընտիր, ոգևորեցի։ Եվ դե իհարկե Սոս Սարգսյանի ինձ թվում է, ասում են, այդ նուրբ գրելու ոճը նաև տալիս է, հա, որովհետև ես կարծում էի, որ շատ փոփոխություններ եղած կլինեն, բայց գրքի հետ համեմատ նայում ես, որ խոսքը նույնն է, այսինքն ոնց գրված է գրքում։ Մի գծով գնում է գրքի հետ։ Հա, բայց այդ լրիվ այլ, այն որ չես գիրքը կարդալը, չես պատկերացնի, որ դա կարելի էր այդ տեսակ բեմադրել, այդ տեսակ խաղալ։ Ոչ բան չեմ պատմում։ Ես արդեն ուզում եմ 12-ից սկսեն։ Բայց ես իսկապես մեծ բավականություն ստացա, էլի ու էլի, բրավո Նարինե Գրիգորյանին այս տեսակ ճաշակով բեմադրություն ներկայացնելու համար։ Գիտես, ներկայացումը սկսեց հետաքրքիր Սոս Սարգսյանի մի խոսքով։ Ասում եմ, որ մի մոլորակը ինչ-որ երկրագնդի հետ խոսում է, ասում է, ինչ եղել, ասում է, դե լավ չեմ, ինձ ամթատ ինչ-որ տենց կեղտոտում են, վառում են, այս են անում, են են անում, ցավեցնում են, մի խոսքով, տենց ամեն ինչ շատ վատ է, մոլորակն ասում է, լավ, այդքան որ դժգոհում ես, ովքեր են այդ անողները, ասում է, մարդիկ։ Հա, ասում եմ, ինձ վրա էլ ասում եմ այդպես ակ բաներ կային, ես մի լավ թափ տվեցի, վրայիցս ընկան, հիմա հանգիստ ապրում եմ։ Եվ այնքան մտածելու տեղի է տալիս, որ մենք կարող ենք երկրագնդին հասցնել այն օրվան, որ ինքը ոնց որ մենք ենք մեկ-մեկ ուզում ինչ-որ մարդկանցից մեզ թոթափել, արի ուտես, որ ինքն էլ մեզնից է ուզում իրեն թոթափել։ Բոլորիցս։ Այո, որովհետև ինքը անդադ տեսնում է ցավ, պատերազմ, աղտոտում, իրեն չեն սիրում, իրեն չեն գնահատում, իրեն չեն խնամում։ Ու նստած այնտեղ բանը մի տեսակ այն վրա ասում է, աշխարի բոլոր մարդկանց փոխարեն վատ է զգում։ Այո։ Գնացեք այդ ներկայացումը նայեք։ Տոմսեր չկան, բայց կարող եք հետաքրքրվել մյուս ամսահամար։ Այո, եւ պարտադիր նայել այդ ներկայացումը, որովհետեւ շատ ընտիր է բեմադրված եւ շատ սիրուն են խաղում մեր դերասանները։ Ես այսօր կգնամ։ Այո, իմիջայլոց Հարութը, ես Հարութի մասնակցությամբ նայեցի, երեք դե Անդրանիկն էլ է, չէ՞, իրենք երկուսով են խաղում, այսօր երևի թե Անդրանիկն է, բայց բրավո Հարութին, ինքը երիտասարդ շատ տաղանդավոր դերասան է, մի խոսքով ամեն ինչ ընտիր էր։ Ողջույն, բարի։ Վահե, դու ինչքան հաճախ ես լինում ներկայացումների։ Ես ասեմ, որ ներկայացումների պաշտում եմ ուղակի, դա մի դաշտ է, որտեղ մշտապես փնտրում եմ ինչ ներկայացում կա եւ գտնել, թեկուզ ազատ ժամանակ գնալ նայելու։ Ես սիրում եմ միշտ իհարկե մենակ նայել ներկայացումները։ Մենակ ես համար խաղա։ Չէ, չէ, մենակ գնալ ներկայացում նայելու, ոչ թե։ Որ հետ էդ մարդ լինի, չէ՞։ Պատկերացում ես,
Հիմա մի աղջիկ է, նայում է, ասենք թե, ասենք մտածում է, վայն ես ինչ հետաքրքիր տղա է, որոշում ես վայն ակնարկում է, որ դու երբեք իմ հետ չես գալու ներկայացման, որտեղ ես սիրում մենակ նայել։ Ես միայն ակեմ սիրում նայել ներկայացման։ Իրականում ժանրից կախված, ես սիրում եմ միայն մենակ նայել, հատկապես նրանք, որ դրամա է և այսպիսի ժանրի մեջ է գնում, բայց կատակերգությունները մենակ նայել չի լինի, որովհետև պետք է քննարկել, իհարկե սխալ է այդ պահը, որովհետև պետք է ասել, տեսար ինչ ասեց, հետո ասում շատ թանգան ես տոմ վրես, ասում մատքան տոմս եմ առնում ամբողջ դալի չի։ Չէ, իրականում իմ ընկերները փաստեմ, որ հաճախ ես ներկայացման հետ կապված առաջարկներ անում եմ, գնալ նայելու ներկայացումներ, որովհետև ինձ համար դա միատ ուրիշ աշխարհ է, հատկապես որ ես որոշ ժամանակ նաև աշխատել եմ ներկայացման, այսպես ասած, վրա, հա, այնտեղ ես եղել եմ բեմանկարիչ, հագուստի նաև նկարիչ է, այնպես որ այդ աշխարհը նաև իմ աշխարհն է, շատ հետաքրքիր աշխարհ է իրենից ներկայացնում, և այլ բանը, երբ որ դու գտնվում ես կուլիսներից այն կողմ և դու գիտես, թե որտեղից հետո ինչ է լինելու, ոնց ենք անելու, հաջորդ բանը, էտապը ինչ է լինելու, ու այլ բանը, երբ որ դու նստած ես բեմում ու գիտես, թե կուլիսում իրենք ինչ են հիմա անում, այսինքն այդ աշխատանքային պրոցեսը հասկանալ, այդ ամեն ինչը տեսնելը հետաքրքիր է, երբ որ դու գիտես ներսի աշխարհը նաև, ինձ մոտ այդպես է, այնպես որ ես ներկայացումներ շատ-շատ եմ, հաճախ եմ գնում նայելու, իհարկե որոշներից գոհանում եմ, որոշներից չէ, որտեղ խաղը իրականում որոշների դեպքում կա, ափսոսում եմ, որ գնացել եմ, ժամանակ եմ ծախսել դրա համար, դե ամեն դեպքում չես կարող երբեք իմանալ, հա, դասական ներկա… Չէ, երբեմն կարող ես մեկ-մեկ դասական մոտավորապես ինչ է լինելու, պարզապես ամաչում ես մերժել։ Բայց դա սկսել նրանից, որ վատ ներկայացումներ էլ պետք նայել, նու վատ է մի քիչ շագերտների մեջ… Դե ասում ես, ինձ թվում է չէ, որով հետևի ամեն վատ ներկայացման մեջ, մի նյուանս կա, որ լավն է։ Դե նաև հիմա այդ վրա ասում են, իսպանական ամոթ, չէ, տենց բան կա, տերմին կա, և դու ուրիշի փոխարեն ես վատը զգում, չէ, չի բան կա։ Հիմա չնայած ասում են, շատ մարդիկ հիմա չեն էլ հասկան այդ ինչ մասին է խոսքը, որովհետև իրանք անգամ իրենց համար չեն ամաչում, որ մնաց ուրիշի, բայց երբ դու այսպես նստած ես որպես դերասան, հա, ու մտածում ես, Տեր Աստված, հիմա ինչ են մտածում ես հանդիսատեսները այս մասնագիտության մասին, որովհետև ինչ տեղի ունենում բեմում պարզապես մարազմ է, հիասթափվում ես քո մասնագիտությունից էլ, ուզում ես վերկենալ, գնալ, մտածում ես, դե լավ, անհարմար է, հիմա դե ծանոթ ընկեր, կոլեգա մարդ է, պիտի ասի, այսպես չի, այնպես է, բայց մեկ-մեկ բախտը բերում է, ամենավերջում ես նստած լինում, ոչ մեկ չի տեսնում, որ դու եք ել ես։ Բայց այստեղ նաև միատ ահավոր երևույթ կա, որպես կանոն միշտ գլխավոր հերոսներից մեկը դու շատ մոտիկ ես լինում, ու վերջում մի կասմ է, լավ էր, լավ էր, չէ, ընտիր էր, չէ, ու դու այդ դեմքով նայում ես իրան, ասպուս, հա, դա հոգեբանական բռնության ձևա, հետո ամաչում ես դու քո հա, իմի ջարյոց ես տեսակ ճաշակով ներկայացումներն էլ, մեկ-մեկ ասում ես, իսկապես ես ներկայացումները կարող են մարդկանց կրթել, բոլոր առումներով, եթե իհարկե հաճախ են, որովհետև եթե հաճախ են, այդ անհնար է չկրթվեն, շատ լավ ներկայացումներ ենք մենք ես վերջերս գրանցում, ես քեզ առաջարկում եմ, մենակ չէ, երկուսով, երեքով, գոնե, երկուսով, կարող ես երեքով, չորսով, բայց երկուսով վատ չլինի։ Քանի որ դու շտապում էիր, ահագին ասեցիր, խմոր պետք է անում, ես առաջարկում ուտեսը ներկայացնել, այսօր խմոր ունենք անելու, խոսենք, որովհետև մենք խոսելու ծառավում, հիշում եմ, երբ առիթեր լինում ինչ-որ գյուղ հյուր գնալու, որ ասում էին խմոր պիտի անեն, որովհետև լավաշ պիտի թխեն, գյուղի լավաշը հրաշքադ է, դա մի տոն էր, առավոտից սկսվում էր միջև երեկո, հա, նախ միշտ փափուկ էր, լավ հոտ էր գալիս այդ խմորից, հետո մենք որ պիտի տանեինք, հա, այսինքն հետո պիտի տանեինք այդ գնդերը, որ իրենք թխեն, մեզ թվում էր մենք աշխարհի ամենակարևոր գործն ենք արել այսօր, դե կարևոր գործ է արել, բայց խնդրեմ, բա ուրեմն այսօր պատրաստելու ենք հետաքրքիր մի թխվածքա բլիթ ասեմ, որը ոչ այդքան քաղցր է, ավելի մոտ է հացին, քան օրինակ թխվածքին քաղցր, հետևաբար ուրեմն անվանումն է շատ հետաքրքիր, չորեք է կոչվում, այս անվանումը իհարկե հայկական չի բառի ծագումը, որպեսզի հայկական հնչի, ես իրեն այսպես կասեմ, խաշխաշի բան, ուրեմն սերմերով թխվածքաբլիթ, հա, որովհետև չորեքը,
որովհետև չորեքը այստեղ հենց այդ խաշխաշի սերմերն են եւ դրա համար է այդ հացատեսակի անվանումը, աղանդերի անվանումը առաջացել է հենց այդ սերմի անվանումից, իհարկե թուրքերեն է չորեք բառը, դրա համար չեմ փորձում հաճախ կիրառել, սակայն մեր խոհանոցում այդ թխվածքաբլիթը հայտնի է որպես այդ անունով. Այն ուրեմն Սուրբ Ծննդյանն են թխել, այսինքն ամանորից հետո Սուրբ Ծննդյանը, որպես ավետիսի, այսպես թխվածքներ, եւ դա կուլիչը չէ։ Չէ, հիմա անդրադառնա կուլիչի հետ կապված, ուրեմն եւ երկրորդը թխել են Սուրբ Զատկին, ավելի բնորոշ է եղել Սուրբ Զատկին։ Հաճախ, երբ որ ասում են եկեք Զատիկն է մոտենում կուլիչ թխենք, այստեղ պետք է հասկանալ, որ կուլիչը սլավոնական ծագման թխվածքաբլիթ է, թխվածք է, այսպես թխուկ է, որը կապ չունի հայկական ազատքի հետ։ Ինչու, որովհետև տոնածիսական համակարգում անգամ այն տարերը, որոնք որ կիրառվում են տոնի մեջ, օրինակ եթե մենք գաթա ենք թխում, պարզե որ դա հայկական ծիսական գաթայի մասն է խոսքը։ Հետաբար կուլիչը հայկական զատկի հետ չի կարող որևիցե աղերս ունենալ։ Այո, կարող եք ունենալ ձեր սեղանին, բայց դա ներկасնել որպես հայկական զատկի թխվածք չեք կարող այդպես անել, որտեղ դուք անմիջապես մշակութային սխալ միքս եք անում, հա։ Դրա փոխարեն թխում են կաթնահունց կամ չորեք թխվածքը, որը որ հենց բուն զատկական տոնի թխվածք է, որը պատրաստել են մեր նախնիները, հա։ Եվ ուրեմն շատ հետաքրքիր է պատրաստման ընթացքը։ Ալյուր ենք օգտագործելու շաքարավազ մոտ 3 գթալ, ոչ ավել, այսինքն քաղցրությունը շատ թեթև է լինելու։ Ունենալու ենք խմորիչ, այստեղ ունենք նաև քունջուտի սել, գոլկատ ունենք այստեղ, հայերեն մի հետաքրքիր եւ գեղեցիկ բառ կա, կաթը պետք է լինի գաղճ վիճակում։ Գաղճ, հա։ Այո, մթնոլորտի նման։ Այո, այսինքն սառի եւ տաքի միջին այդ հատվածն է, ունենք հալած յուղ եւ աղացած ընկույս, չամիչ, մեկձու եւ խաշխաշի սերմեր։ Սա ամենա ուրեմն կարևոր բաղադրիչն է, որը հենց անվանումը տալիս է այս թխվածքաբլիթի։ Համ չի տալիս սա, ընդհանուր տեսքի համար է շատ գեղեցիկ է դառնում։ Պետք է պատրաստվի մոտ 3 շերտ, 3 շերտերի արանքում լցվելու է այս ընդեղենը, յուղ է կսվելու, ոլորվելու է, եւ հետո ինքն էլ միասին ոլորվելու է, ստանալով կլոր այսպիսի օղակներ։ Թխելու ընթացքում ինքը այդ ոլորված շերտերը բացվում է շատ հետաքրքիր ու հետաքրքիր տեսք եւ գույն է ստանում։ Այնպես որ համը շատ հետաքրքիր է, որտեղ ինքը այդքան քաղցր չէ, կաթը հետաքրքիր փափկություն է տալիս այս խմորեղենին, եւ ունենում ենք յուրատուկ ավանդական թխուկներ։ Իմ մոտ հարցը առաջանում, ինչի է այդ թխվածքի անունը թուրքերեն։ Որովհետեւ արևմտյան Հայաստանում տարածված խմորեղեն է եղել, եւ Օսմանյան կայսրության ժամանակ շատ բառեր թուրքերենով էին հնչում, եւ անգամ մասնագիտություն կա, այդպես չորեքչիներ էին կոչվում, ովքեր որ թխում էին հենց չորեքը, այսինքն դա մասնագիտություն էր, ինչպես օրինակ հացթուխ են ասում, այն ժամանակ կար այդպիսի մի ուղղվածություն, որը չորեքչիներ էր կոչվում։ Եվ իրենք տարբեր տեսակի էին թխում, այսինքն լինում էր, որ վրան լինում էր հենց այս խաշխաշը, լինում էր նաև քունջուտ էին ավելացնում, սիմիթ նաև տարբերակով, այսինքն տարբեր արտաքին պատմամբ, միտև տարբեր միջուկով լինում էր չորեքներ։ Հենց այդտեղից է գալիս, որտեվ կան բառեր, տերմինոլոգիաներ, որոնք որ պետք է պահպանել, նույնը դա մշակութային բոլոր ոլորտների մասին է, օրինակ եթե մենք տարազ ենք ներկայացնում, այնտեղ կա ճակատի մետաղադրամների շարանը, ջուխտ շերիդ է իր անվանումը, որը հայերեն չէ, երկշերտ շարանն է դա մետաղադրամների։ Ես միշտ, երբ որ օրինակ բանախոսում եմ, ասում եմ այնտեղ ջուխտ շերիդ եւ բացահայտում եմ բառը, երկու շարանից բաղկացած մետաղադրամ։ Ինչու, որովհետև պատկերացրեք, բժշկության մեջ բոլոր տերմինները թարգմանվի հայերենով։ Էդպես չի լինում։ Այսինքն, եթե դու գիրք ես կարդում, այնտեղ ջուխտ շերիդ է գրված, որտեվ այդպես է եկել ավանդվել մեզ, բայց դրա հայաֆիկացումը ոչ միշտ է որ լավ բանի է բերում, որտեվ մասնագիտական տերմինոլոգիան, այո, ոչ միայն բժշկություն, նաև մշակութային ոլորտում հաճախ հայաֆիկացումը այդ բառերի սխալ ուղղության վրա է մեզ տանում, հա։ Մենք պետք է ասենք կոնկրետ բառը տերմինոլոգիան, հետո դա բացենք հայերեն տարբերակով։ Իհարկե ես կողմնակից եմ հայերենին միշտ, բայց կան սահմաններ, որոնք որ ուղղակի չենք անցնում։ Հասկացա։
Չէ, քանի որ իրանք քրիստոնյա չեն, դրա համար ուզում եմ հասկանամ իրանք խոհանոցում իրենք։ Չէ, իրենք չեն թխել, հարցը հենց դա է, հայերն են արել, իրենց ավանդական խոհանոցը, բայց քանի որ ապրել են այդ միջավայրում, այդ անվանումը պարզվում է, որ թուրքերենից է եկել, լիքը բարեր կան, որոնք որ իրենք մեզանից են փոխարել, մենք իրենցից, որտեղ միջավայրն այնպես է, որ իրարից ազդում են։ Նույնն է Թիֆլիսի հայերը, շատ շատ բարեր կա, որ օգտագործում են վրացերեն, բայց օրինակ հիմա տանեկում շատ բարեր օգտագործում ենք։ Բարբարոս է։ Հա, որ իմանում ես, հետո նոր դա վրացեն բառը։ Լորի մարզը հատկապես, որտեղ հարակից, այո, տարածք է եղել։ Նույն այդ օրինակ Վարունգ բառը, որ բարբարո մեզ մոտ նստած է որպես խիար անունով, դա պարսկերենից փոխարված բառ է, օրինակ, հա։ Հիմա Պարսկաստանում խիար են ասում, այսինքն որ դուք ասեք խիար, իրենք հասկանալ են, որ դա Վարունգի մասն է խոսքը։ Բայց մեզ մոտ արդեն շատ վաղուց, որ այդ տերմինալ, այսինքն հարապաշարից դուրս եկավ։ Չէ, գյուղերում դա պահպանված է։ Գյուղերից դուրս եկավ։ Գյուղերում պահպանված է։ Բարբարային նստած շերտում կա այդ տարբերակը, եթե դուք այդտեղ խոսակցականում տեսնեք, իրենք Վարունգ քիչ են օգտագործում, հիմնականում խիար են ասում։ Ահա։ Դե թող ասեն, ինչ ասեն։ Հետաքրքիր է, չէ՞, որ բայց հիմա երբ խորանում ես այդ հիմքի մեջ ու դու հասկանում ես որ ժամանակաշրջանում, երբ են իրենք համատեղ ապրել, որ տարածքում են ապրել, ինչ գործունեություն են ծավալել, ինչ մասնագիտական հմտություններ են ծավալել։ Այդ մի խոհանոցը կարող է մի ամբողջ պատմություն բացել ազգերի։ Մի բարի պատմություն են տանում է եսին որտեղ։ Ու դու հասկանաս մոտավորապես անգամ այդ փոխհարաբերությունները ոնց են ձևավորվել եւ այլն եւ այլն։ Պարզապես դե ինչքան երևի ճանաչում ես, այնքան հասկանում ես, որ ուղղակի տրվել է լայն հնարավորություն իրենց այդ կողքի ապրելու ժամանակ, լայն հնարավորություն սովորելու, այո։ Իրենք էլ դենքան խելոք են եղել, որ կարողացել են սովորել, տանել, իրենցով անել եւ այլն եւ այլն։ Շատ գեղեցիկ երկը վայելեցինք, ամբողջ ընթացքում քննարկեցինք, սկսած գեղեցիկ հագուստից, չէ՞, նախշերը, չէ՞, գեղեցիկ հագուստից։ Ես միջոցս նստած հիմա մտածում եմ, որ կարելի է տեսակ հայկական նախշազարդերով շապիկներ տարբեր ունենալ ու կրել։ 1-1։ Չէ, ինչու՞ 1-1։ Ամենուր նույն շապիկը կրենք։ Չի ասում շապիկներ ունենալ։ Ինձ թվաց եթերում ես դու ասում, հա։ Չէ, ամենտեղ։ Ամենտեղ։ Օրինակ, հա, ես մտածում եմ, ես ջինսե տաբատով միևնույնն է շատ ամառը ինձ թվում է շատ հարմար կլինի։ Ու նաև հարմար կլինի, ու նաև կարող ենք դրանով մենք օրինակ կլինենք բան անել, օրինակից բացի տարածել մեր նախշազարդերը։ Իդեպ ես շատ շատ ուրախանում եմ, հայկական մի քանի բրենդեր կան, գոնե 2-3-ը, գոնե ես Վահի հետ արդեն բանը դա սկզբնական պայմանավորվածություն ունեմ, արդեն նմանատիպ շատ կարևոր բանի համար, ասենց ասեմ, պետք է, բայց ինչն եմ ասում, հայկական բրենդեր կան մի քանի 2-3-ի մասին, դե իհարկե անունները չեմ տա, որպեսի գովաշ չլինի, բայց կան 2-3 բրենդ, որ ես շատ-շատ հավանում եմ եւ իրենց արտադրանքն եմ հավանում, բավականին լավ կտորներ են, բավականին լավ հետաքրքիր գործեր են անում եւ հայկականությունը շատ զգացվում է այդ ամեն ինչի վրա։ Չգիտեմ ինչ ասեմ, խոսքը հետո կիմանամ։ Հետո ես քեզ կասեմ, ու իդեպ ասեմ, բավականին որակով արտադրանք են տալիս մարդիկ, այնպես որ եւ քաղաքում շատ մարդիկ եմ ես տեսնում, եւ հայտնիներ, եւ ոչ հայտնիներ, որ գրում են, չգիտեմ, տվյալ բրենդերի հագուստը, բավականին լավ է, ասեմ որ ընդհանրապես մատչելի չի, ընդհանրապես մատչելի չի։ Եվ պետք է չի, որ մատչելի չեմ տեսել մատչելի։ Այո։ Չէ, պետք է, որովհետեւ իրականում հնարավոր չի դա։ Ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկայում հնարավոր է։ Այդ գինը չի, այդ արժեքը չի ինչ որ մեզ մոտ, անգամ վերջացրած տարածված խանութներից ու միջև մեր հայկական բրենդեր, որովհետև իրականում մեզ մոտ մեր երկրի սոցիալական տնտեսական վիճակի համեմատ մենք անհավանական բարձր գներ ունենք հագուստի, բոլորը ովքեր ինչ որ պատճառներով տեղափոխվել են Հայաստան կամ գալիս են շրջագայելու, բոլորը անխտիր, անկախ իրենց սոցիալական վիճակից այդ մասին խոսում են, որ զարմանալի է, որ Հայաստանում այս արժեքի է հագուստը։ Դե իրականում մաքսազերծումը խնդիր դարձավ վերջին մի քանի տարին։ Մաքսազերծում կա, չէ՞, այդ հագուստը, որ արտադրվում են հայտնի խանութները, որ ունենք։ Այդ հագուստը հո, չգիտեմ, տարածվում է ամբողջ աշխարհով մեկ։ Հա, բայց այնտեղ կոպեկները այստեղ շատ թանկ են։ Դրա համար ասում, թող գնան մտածեն, թող այդ հարցի լուծումը տան։ Այս տեսակ երկրում աղքատության մեջ
խրված պատերազմից հետո, պատերազմից առաջ անընդհատ ես երկրում, ոնց կարող են ունենալ այդ տեսակ, չգիտեմ, մաքսային օրենքներ, որ մի բան էլ հագուստը լինի այդքան թանկ, չնայած սնունդն էլ է շատ թանկ, էլի համեմատ, չկա մի բան, որը որ բանջարեղեն են միրգը, ինչ արժեք, որ ունենք մենք, որքան որ ես ամենատարբեր երկրներից մարդկանց եմ տեսել, Ռուսաստանի Դաշնությունից էլ, Եվրոպայի տարբեր երկրներից, Միացյալ Նահանգներում, այդքան մարդիկ են ապրում մեր ընկերներից, ում հետ որ խոսում ես, ոչ մի բանի վրա չկա այդ տեսակ գներ, ինչ որ մեզ մոտ է, այսինքն միրգ բանջարեղենը նույնն է, հագուստը նույնն է, բացի աշխատավարձից մարդկանց ամեն ինչ նույնն է, այո, աշխատավարձն էլ շատ ցածր, օրինակ մենք ունենք 60,000 դրամ ստացող մանկավար, ունենք, ես դա չերս եմ իմացել, 60, 70, 90. Եստեղ լրել ապետք, որովհետև մեր ամենամեծ խնդիրը գալիս է նրանից, որ մանկավարժը դա ամենաբարձր կոչումն ու ամենաբարձր վարձատրվող մասնագետները չեն, որովհետև եթե մանկավարժները… Չէ, բայց մենակ մանկավարժն է, եթե ամեն ինչ այդ մակարդակի թանկացել ես, սկսած տրանսպորտից, վերջացրած, վառելիքից, կոմունալ ծախսերից, կայանատեղի, հագուստ, սնունդ, այդ ոնց եղավ, որ, դե ոնց չի թանկացել, ոչ, փաթեթային տարբերակը, դե հիմա այդ ու մինչ է, հա, փաթեթային տարբերակը արդեն գործում է, բայց չասած է, քիչ է քանակը, այսպես պիտի լինի, այնպես պիտի լինի, այն օրը, բայց չես նայում ազգային ժողով, բան, նիստերը, չես տեսնում, ոնց է, երկու անգամ նայեցի, ինսուլտով տարան վերակենդանացման բաժանմունք կա, ի՞նչ նայեմ, երեկ էլ հասկացա, այդ ինչ գրեհկություն է տիրում մեզ մոտ, այդ ոնց, ամեն նիստի ժամանակ դու լսում ես, որ այդպես եղել, հիմա էլ կատարելագործվել է, ամեն անգամ ասել այդ նույն արտահայտությունը, միշտ այդպես եղել, չխոսաս հանկարծ իմ հետ, դույով չխոսաս, իբր բոլոր հարցերը լուծել էին, ինչ ասում են, իբր այն բոլոր վիրավորանքները, որ ստանում եք համացանցում, այդ հարցերը լուծել եք, դուի եւ դուքի, այն դուչի դուքա քեզ համար, լրիվ այդ բանի մեջ եք մնացել, այդ տարիքի ձյաձյաները, հա, ոնց կարող են այս երկրի այս վիճակում իբր գործ եք անում, ամբողջ օրը նստել ու ինքնահաստատման խնդիր լուծել, ի վերջո այդ տարածքը, այդ շենքը ձեր ինքնահաստատվելու վայրն է, բայց գիտես վատը որն է, դու չի, դուք հա, իմ հետ այդ տոնով չխոսաս, գիտես վատը որն է, ամբողջ ժողովը դրանով է ավարտվում, չէ դու իմ հետ այդ տոնով չխոսաս, լավ փակիր բերանդ, չէ դու փակիր, մտնում ես համացանց ու տեսնում ես, որ ազգային ժողովը փառքա, որովհետև համացանցում դնում եմ վիդեոները եւ ասում եմ, տեսնում եք մեր այսինչ է, այսինչ արեց, այն մի կողմնից պա, տեսնում եք մեր այսինչ է, այսինչ արեց, դե մեզ մոտ առհասարակ ընդունված է, դրա համար էլ փոխ հարաբերություններն ենք հասցրել դրան, օրինակ մենք արդեն իսկապես տենց էլ մտածում ենք, որ ես ասեցի, պորտը տեղը դրեցի, ուրեմն ես ահավոր ուժեղ մարդ եմ, հետո այն մեկն ասաց, այն մեկը պորտը տեղը դրեց եւ հարաբերությունները եկել հասել են դրան, ես չեմ ասում, այն ժամանակ ինչ որ տենց բան էր, չափազանց արիստոկրատ հարաբերություններ, բացարձակ հարց, հատկապես այն ժամանակ մի ընթաց կար, էլի ես տենց անդրադառնում էի, գրում էի, ասում էի, ոնց կարելի է սենց շփվել իրար հետ, բայց դե տեսնում ես, որ ոչինչ չի փոխվում, պարզապես հիմա մի քիչ ավելի է իջել սանդղակը, որովհետեւ հիմա ամբողջ նիստը էս է, դուով հետը չխոսես, իբր որ դուքով խոսես, հետը ուրեմն քեզ շատ է հարգում, իսկապես մենք հավատում ենք նրան, որ ինչ որ մեկը եթե մեզ հետ դուքով է խոսում, դա հարգանքի նշան է, հարգում է, որովհետև մարդիկ ինֆորմացիա, բայց հետո չեք կարող է դիմացին ստիպել ձեզ հարգի, ահա առհասարակ որևէ մեկին չես կարող ստիպել քեզ հարգի, լավն ես, վատն ես, էական չի, կամ դիմացինը քեզնից ավելի լավն է, քեզնից ավելի վատն է, ավելի խելոք է, թե ոչ, չես կարող ստիպել, որ քեզ հարգեն, այդ կամ կա կամ չկա, հիմա որ ամբողջ ձեր նիստը անցնում է նրանով, ոչ մի հարց չի լուծվում, բայց ամբողջ նիստը անցնում է նրանով, որ դու չի դուքա, ամբողջ նիստը, ու միշտ նույն մարդիկ են այդ մասին խոսում, լավ, ի վերջո կարող է այդ անցնեք այդ փուլը, կա ինչ-որ որոշակի տարիք, ի վերջո արդեն բալզյակյան տարիքը հատել անցել եք, ուրիշ շեմ, կա ինչ-որ մի տարիք, որտեղ դուք օրինակ ինքնաբավ կլինեք եւ կհասկանաք, որ օրինակ այդ դույով խոսացողը կարող է քիչ ավելի վտանգավոր լինել ձեզ համար, քան այն դուքով հայհոյողը, մտկովս բանացավ, բայց չեմ ասի, մի ասա, արի անդրադառնանք մեր տեսանյութին, Պիկասոյի թողած ինչ տեսանյութ, այո, Պիկասոյի մասին է, ինչու, որովհետև այսօր Պիկասոյի ծննդյան օրն է, այո, 1881 թվականի հոկտեմբերի 25-ին է ծնվել,
աշխարհահռչակ նկարիչ Պաբլո Պիկասոն։ Տեսանյութ ունենք, ես առաջարկում եմ տեսանյութը դիտենք, վերադառնանք։ Որը յորոք սոված չի մնացել, ոչ հասկացա։ Այո, եւ ես ասեմ, որ նկարիչներից մեկը այսօր շատ լավ հյուրեր ենք ունենալու, մնացեք մեզ հետ պարտադիր։ Պաբլո Պիկասո, 20-րդ դարի ամենաազդեցիկ եւ ճանաչելի արվեստագետներից մեկը, հայտնի է նորարարական մոտեցմամբ եւ բազմազան արվեստային ժանրերով։ Իսպանացի այս նկարիչը ծնվել է 1881 թվականին Մալագայում եւ վաղ տարիքից սկսել է ցուցադրել իր տաղանդը։ Համաձայն իսպանական ավանդույթի Պաբլոն ստացել է 2 ազգանուն՝ ըստ ծնողների առաջին ազգանունների՝ հոր Ռուիսա եւ մոր Պիկասո։ Պիկասոյի հետաքրքրությունը նկարչության հանդեպ ձևավորվել է մանկուց։ Նա իր առաջին դասընթացները ստացել է հորի Խոսե Ռուիսա Բլասկոից, ով նույնպես նկարչության ուսուցիչ էր։ Արդեն 8 տարեկան հասակում Պիկասոն ստեղծել է իր առաջին բարձրորակ նկարը՝ Պիկադորը, ինչը վկայում է նրա տաղանդի մասին։ Մոր խոսքով փոքրիկ Պիկասոյի առաջին բառը եղել է Պիզ, ինչը նշանակում է մատիտ։ Դեռևս 14 տարեկան հասակում Պիկասոն ընդունվել է Լա Լոնխայի կերպարվեստի դպրոց։ Նա չափազանց երիտասարդ էր ընդունելության համար, բայց որպնդմամբ նրան թույլ տվեցին հանձնել ընդունելության քննությունները։ Մինչ ուսանողների շատերը քննությունները հանձնում էին 1 ամսում, Պաբլոն դրանք հանձնեց ընդամենը 1 շաբաթում։ Պաբլո Պիկասոն պարզապես նկարիչ չէր, նա նաև քանդակագործ էր, կերամիստ, բեմադրող, բանաստեղծ, դրամատուրգ, գրող եւ դիզայներ։ Նրա անունը օգտագործվել է մի քանի ապրանքատեսակների վրա։ Պիկասոյի ժառանգներն անընդհատ պայքարում են Պիկասոյի անվան հեղինակային իրավունքի համար։ 1917-ից 1924 թվականներին Պիկասոն ստեղծեց վարագույրներ, դեկորացիաներ եւ հանդերձանքներ մի քանի բալետային ներկայացումների համար։ Այն ժամանակ նրա գործերը վատ ընդունվեցին, բայց այժմ դրանք համարվում են այդ ժամանակի արվեստի առաջընթացի խորհրդանիշներ։ Պիկասոն ասում էր. «Լավ նկարիչները կրկնօրինակում են, մեծ նկարիչները գողանում»։ Այս արտահայտությունը դարձել է նկարչի հայտնի ցիտատը։ Պիկասոյի ստեղծագործությունները շարունակում են ոգեշնչել ու ազդեցություն ունենալ արվեստի ոլորտում։ Իսկ նրա ժառանգությունը անչափ նշանակալի է, ինչպես արվեստի, այնպես էլ Շակուտի համատեքստում։ Գնանք խոհանոց անուշիկ, այդ լավ բուրումա։ Որովհետև ես չեմ ուտելու։ Էլի սկսեցիր դու։ Բայց դա քաղցր չի։ Ես տեսել եմ 3 գթալ շաքար Վահեն գցել է այդ դրա մեջ։ Բայց ես սիրելի կանայք, դու էլ մնաս սոված։ Ես ամեն անգամ Վահեին ասում եմ, որ չի կարելի այդպես գիրացնել հերոստատեսության աշխատողին, ինքը ոչ մի կերպ չի հասկանում։ Ու ինչ լավ եղանակ է այստեղ։ Այստեղ տաք է ավելի։ Ու այստեղ կան համով բաներ։ Շատ գեղեցիկ է։ Գեղեցիկ հյուսքի օղակներ։ Ինչ էր սրա անունը։ Չորեք է կոչվում այս։ Հա, ինքը պիտի չոր լինի, ուրեմն։ Ինքը չոր էր, դրա համար եմ հարցրել։ Խմորից է դա, որովհետև իր մեջ գրեթե յուղ չի գնում, միայն շերտերի մեջ է յուղը կսվում, որպեսզի պտույտը հեշտ ստացվի։ Եվ մենք այստեղ ունենք հետաքրքիր միջուկ, 3 տեսակի, ուրեմն նախ խմորը պատրաստում ենք աթով, խմորիչով հունցելուց հետո, թողնում ենք մի փոքր հանգստանա, 3 շերտ բացում ենք, ամեն շերտի մեջ յուղ ենք քսում, մեջը շաղ ենք տալիս աղացած ընկույս, չամիչ, գալի ներքո։ Ասում եք, գրեթե չի գնում, ամեն շերտի մեջ յուղ ենք քսում։ Չէ, դե բայց դա քիչ է, ամբողջական քսից չի լինում դա։ Դա քիչ է, կարող ենք քսքա յուղ ուտել։ Եվ 3 շերտերի արանքը հերթականությամբ նույն ձև կրկնում ենք։ Ուղահայաց կտրում ենք եւ 2 ծայրերից ոլորում ենք, 2 ծայրը միացնում ենք շրջանաձև ստանալով այսպեսի հետաքրքիր կլոր օղակներ եւ վերջում ավելացնում ենք խաշխաշի սերմերը, սև, եւ անվանում են հենց չորեք գալիս է այդ տեղից։ Ու պատրաստ է։ Զատկին պատրաստվող եւ սուրբ ծննդյան տոներին պատրաստվող յուրահատուկ թխված կաբլիթ է, որը բնիկ հայկական տեսակ է, կարող եք կուլիչները փոխարինել այս տիպի յուրահատուկ թխվածքներով։ Համի մասին չգիտեմ, դուք պետք է ասեք։ Համեղը շատ համեղ է, իսկ կարելի է շաքարի փոխարեն այնտեղ գցել մեղր։ Միանշանակ այո, բայց այդտեղ մի խնդիր կա։ Մեղրը խմորը դարձնում է ավելի չոր, քան շաքարավազը։ Դու չորեք եմ եկե։ Դե հա, բայց դրանից այն ժամանակ այսինքն չորեք կլինի։ Բայց լավ կլինի, որը նաև։ Որովհետև մեղրը իրականում ավելի է չորացնում խմորը, հետևաբար ես չեմ փոխի բաղադրատոմսը։ Միգուցե կարելի է փորձել։
Կամ օրինակ կարելի է շաքարավազ ես հետ էի ասում շաքարավազ չավելացնել ու վրան ավելացնել օրինակ մեղր այդպես պետք էր սկզբից առաջարկել դե այն անգամ էլ մեղր լցրեցի ասացի այդ բնական մեղր չի շաքարա մեկը մեջ ու սա գախտիկները եթերում բացում ես դա որովհետև ես հասկանում եմ մի քիչ մեղրից դե Եվ եթե ուտում ես մեղր, իհարկե նախանձրելի է, որ այն լինի հնարավորինս բնական։ Այո, ընդհանրապես, երբ որ ինչ-որ բան ուտում ես, առհասարակ պետք է լինի, հո, հետո դա մեղրը իրականում դեղ է, թե ինչքան օգտակար հատկություններ ունի մեղրը եւ ինչքան հիվանդությունների համար է ինքը լավ, դե ես չէ որ պիտի ասեմ, ինձ թվում է բոլորը գիտեն, ու երբ ընտիր մեղրը կեղծում են, այդտեղ մի տեսակ սիրտը ցավում է, էլի որ եկեք չանենք, էլի, եկեք կամ անում ենք մարդավարի անենք, կամ առհասարակ չանենք, գնանք ուրիշ բան անենք։ Բայց եթե անում ենք, անենք սիրելով, գնահատելով, լավ որակ ցույց տալ, ասել, որ կարելի է այո շուկայում ունենալ լավագույն որակը, թող մի քիչ թանկ լինի, բայց իսկապես համապատասխան իր արժեքին։ Թե չէ մենք անընդհատ այդ մի տեսակ փողի ետևից ընկած ամեն ինչ ոչնչացնում ենք, խիղճ, չգիտեմ, որակ եւ այլն, շատ բաներ կան, չէ՞, որ բացվում են սկզբից։ Ընտիր է, լավն է, եկել տեսնում ես վերջ, այլ ևս որակ չունի։ Ամեն դեպքում այստեղ շատ համեղ է։ Բայց Վահեն ոնց որ որակը պահում է, ինչքան եփում է, այնքան որակը լավանում է։ Վահեն շատ համեղ է պատրաստում, Վահեն մեր տրամադրությունն է հաղորդման սկզբից սկսած։ Հարգելի հեռուստադիտողներ, Ուրբաթ առավոտը այսպիսիներ, հետաքրքիր, պոզիտիվ ու հրաշալի հյուրերով համեմված, բոլորիս լավ հանգստանալու ենք մաղթում, բնականաբար կհանդիպենք երկու շաբթի առավոտյան, լավ մնացեք։ Տեսնենք։ Ահա։